Հայաստանի հանրապետության կառավարությունը 7 միլիարդ 334 միլիոն դրամ է հատկացրել Արցախում հաշվառված կամ փաստացի բնակվող քաղաքացիներին 68 հազարական դրամների տրամադրման համար։ Հայաստանի կառավարության այսօրվա նիստին հայտարարել է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնակատար Նարեկ Մկրտչյանը։ Պարզաբանում են վճարումների ուշացումները կապված են շահառուների նույնականացման և ցուցակների ճշգրտման հետ։ Հունիսի ամսվա համար հատկացվող ջոցների հաշվին վճարվելու է խնդրու առարկա միջոցառման շրջանակներում շահառուներին վերջին հունիս ամսվա, իսկ առանձին շահառուների դեպքում նաև նախորդ ամիսների դրամական օգնությունը։ Հայաստանի փոխվարչապետի պաշտոնակատար Մհեր Գրիգորյանը տեղեկացրել է, որ մոտ 104 000 շահառու արդեն 4-րդ անգամ է օգտվում միջոցառումից, և հավելել, որ Արցախի և Հայաստանի կառավարություններն անում են ամեն ինչ, առավելագույնս փոխհատուցելու տեղահանված քաղաքացիների վնասներն ու մեղմելու հետ պատերազմական ճգնաժամը։ Մհեր Գրիգորյանի խոսքով սոցիալական բնույթի բոլոր միջոցառումներն ընթացքի մեջ են, իսկ տեղահանվածներին բնակարաններով ապահովելու ծրագիրը մշակման փուլում, առաջիկայում կլինեն հստակ ծրագրեր։ Առայժմ վարձավճարներն են տրվում։ Սկզբունք ունենք, որ վարձավճարների հատուցման մասնավորապես միջոցառումը կգործի ուղիղ այնքան ժամանակ, մինչև մենք ապահովենք բնակարանով մեր հայրենակիցներին տեղահանված։ Հիմնադրամի հետ համատեղ մենք պետք է այդ խնդրի համար մոբիլիզացնենք մոտ 104 միլիարդ դրամ, ինչը նշանակում է, որ կառավարության ծախսը 3 տարվա կտրվածքով կկազմի շուրջ 52 միլիարդ դրամ։ Մեծ հաշվով մնացել է իրագործել ֆիզիկական անձանց գույքային վնասների փոխհատուցման ծրագիրը։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, սոցիալական աջակցության ծրագրերին զուգահեռ Արցախի կառավարության հետ քննարկվում է, թե ինչպես անցում կատարել զարգացման աշխատանքը խրախուսող տնտեսական ակտիվությունը խթանող ծրագրերին։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։